بله پاهنگ استاد سیستین چهارشه و این چهره چسته نوم این چهره چسته نوم دیکو آنسات زنکم زیر خطر نرچه اطلاقو دین آسنسی دقی تاک هره همی هلیر دقی تاک هره چستاز مز بایست نما بوری منم تی زیر بارچاس نره چه بسر یکن از در آنو خمل رم رفل هاهنگ استاد سیا هره این برن زیر بارچاس نره این الوف باید، ها؟ هم دو جنرالی هنگست خواستم که یار هست کنم، ها؟ تو چکر زیرت خواستالو؟ وچ که، وچ مانولی یه سسورت لکوتین مورتلو هم، گرران پیس بسی هم دو، یه ده هرچ ایلن نه؟ تو ایلن نم شون نه، ایلن نه هم دو، مانگست هلیره خایا اینی تاسه چوریز چی دار بیرم یه سیران که باز اترم تو آسه چی چکایلت ات خوصالو دیکو گنه ستهید گنه Denel, mi ban întrici. Ce ghită nici între mor. De ele vin în pisi ban, vor ches harmar linii. Uite. Oleg, nici cu arții ches să reamăsim. Da? Porțel? Porțel. De urmând mici avies porțel? Tu ta rosi cred între leac. Mier nu ne-i mântrează ce s-a vanele, băieți mic, hanii ban că ne-ai. Leac. Շատ գեղեցիկ է հարցիս կեստից շատ։ Ինչու՞ ես փորձել։ Փորձել եմ։ Դա ես չտեսա։ Դու վարսանիկին կտեսնես։ Անզուգում անակնկալ լինի։ Ընտրել եմ։ Այ երկրորդը լավ է։ Սա։ Կամսա, կամսա։ Ուր ես այ հերոս։ Տեսում, ինչ կա։ Ենկա, որ հենց իմա տեղը տասը գալս եմ հետևիցըդ։ Դիկո, ես իմա խոսալու տրամադրություն չունեմ։ Եսի շատ լուրջա, ես էլ կատակելու տրամադրություն չունեմ։ Տեղը տասը հենց իմա գալս եմ հետևիցըդ, անդուն գժված քեզ աման գալիս։ Աբո, եմ փորակի բարի մոտ եմ։ Սպասի թե հեսա գալս եմ, ոչ մի թե չգնաս, հասկացա՞ր։ Իպեր ինչ, սետ լավելի։ Ինչ է լավելի, գնացիր քիչ էր, մի ատել հեռախոս տես անջատում մեռը քեզ զանգելով։ Ուվ, սետ։ Ինչ է սետ, դասա որ տեղ ես։ Դրսում։ Հասկացա որ դրսում, կոնկրետ տեղը դասա հենց հիմա գալիս եմ մոտդ։ Այգու։ Լավ, չնայց որ ես տուն եմ հասնում, բայց կգամ մոտդ։ Կարող ա դու գաս։ Չգիտեմ։ Ոչ մի չգիտեմ, կոնկրետ բան ասա, բայց եթե կաս շատ ավելի լավ կլինի, որովհետև մերոնք տանը չեն կարողանանք հանգիստ խոսել։
Լավ։ Դե ուրեմն սպասում եմ։ Լավ։ Լավ։ Always turn you out every time we were together. Once you have the best when you can. Դուք ես ջրել ես, հա? Վերջատիկո, հասկացանք։ Նու հասկանում ես ինչ ես արել։ Հա, հասկանում եմ ու չեմ էլ փոշմանել հասնելիս համար, շատ էլ լավ եմ արել։ Լսիր, յո, անցած անգամվա պատմությունը մի կերպ փակեցինք։ Ընդերին ստիպված եղավ մի քանի գիշեր դրա հետ մնալ, որ փակվեր ամեն ինչ։ Դու էլ գնացիր եկար նորից նույն պատմությունը։ Հիմա ես չեմ կարող ուղղակի պատկերացնել ո՞նց են կարելու որ այս ամեն ինչը փակվի, եթե իհարկե կարանանք։ Դա չի փակվում, թող չփակվի, Տիկո։ Երբ ուզում ա թող գա։ Որ եկա, առաջինը քեզ ա պատնելու, հենց քեզ։ Դու հասկանում ես որ ոչ մի ձև ճիշտ չես։ Ո՞ւմ համար ես կռիվանում։ Ո՞ւմ թասիդ ես բաղում։ Հերիկա Տիկո, հասկացանք։ Հերիկա Տիկո, ոչ մի բան հերիք չի։ Պես է դելին տես ինչ եմ անելու։ Այդի մեկնում եկես գլուխը մինչև ճուտի չի հանգստանա։ Տիկո, նայեք ես ինչ եմ զգուշացնում։ Չփորձես Էլենին մատով կպնես։ Բայց ես այդ Էլենին ինձ կկործնեմ, որ դու սկի խոշորացույցով չես կարա գտնես։ Եթե հասելիկը տեսքաններ ես գնամ, Տիկո, շտապում եմ։ Դու ոչ մի տեղը չես գնա։ Ես էս ամեն ինչի մասին պետք է մամուլին ասեմ, որ հետո նոր բարձ կլինի ինչ են կանելու։ Ամեն վարկյան կարող է Անդոյի մարտիկ գան։ Չես հասկանում այդքանը։ Գալիս եմ թող գամ։ Ոչ մեկից է վախենելու բան չունեմ։ Ադի դու ոչ մեկից չես վախենում։ Հերոս ես դու։ Տիկո, ուշադիր լսի թե ինչ եմ ասում։ Թքած ունեմ Անդոյի վրա, Անդոյի մարդկանց վրա ու Անդոյի նմանների վրա։ Ու Էլենը կապ չունի ով է թե ով չի։ Ինքը մարդ է ու ոչ մեկ իրավունք չունի այդ վարվին հետ, ոնց որ կենթանիների հետ են վարվում։ Պարզա Տիկո։ Նա դի չի հայի երկնքից, չես հասկանում, որ ես ամեն ինչը լուրջ է։ Ոնց բացատրեմ ես քեզ, որ դու հասկանաս, որ լուրջ է ես ամեն ինչը։ Խելոք նստի տեղդ, մենք զանգեմ մամելին տենամ ինչ ենք անում։